Բարի երեկո, եթերում օժդրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության տարածած հաղորդագրությունը, թե իբր կանխվել է դիվերսիոն ներթափանցման փորձ եւ գերեվարվել մեկ հայ զինծառայող, հերթական ապատակակատվությունը։ Կարկուտից վնասվել են 300 հեկտար այգիներության ցեր, վնասի չափը ճշտելուց հետո միայն կպարզվի, թե տուժողներից ում ինչ աջակցություն կցուցաբերվի, նախագահը խորհրդակցություն է հրավիրել ասկերանում։ Նախագահ Բակո Սահակյանն ընդունել է Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի պատվիրակությանը ՈՒՀԻ ռեկտոր Ռուբեն Միրզախանյանի գլխավորությամբ։ Այսօր նշվում է բուժաշխատողների մասնագիտական տոնը, որովա կապակցությամբ համակարգի մի շարք աշխատողների առողջապահության նախարարը պարգևատրել է վարչապետի ուշամեդալով ու պատվոգրերով։ Երեկ-երեկոյան տեղացած կարկուտն ու ուժեղ քամին զգալի վնասներ են հասցրել ցանքատարածություններին, վնասվել է հատկապես խաղողի այգիները, բանջարաբուստանային կուլտուրաներն ու եգիպտացորենի դաշտերը։ Ասկերանի և Մարտունու շրջաններում կարկտահարության հետևանքով տուժած գյուղացիներին օգնություն տրամադրելու հարցերի շուրջ հանրապետության նախագահն այսօր Ասկերան շրջկենտրոնում հրավիրել է խորհրդակցություն։ Երկրի ղեկավարը կոնկրետ հանձնարարականներ է տվել շահագրգիռ մարմինների ղեկավարներին, նախանշված ծրագրերը ժամանակին և բարձր որակով իրականացնելու և առկա խնդիրները պատշաճ մակարդակով լուծելու ուղղությամբ։ Վնասվել են հիմնականում ացատիկի ցանքերը մոտ 1000 հեկտարի չափով և 700 հեկտարի չափով տարբեր տեսակի գարնանացան մշակաբույսեր, բանջարաբուստանային կուլտուրաներ և բազմամյա տնկարկներ, խաղողի և նռան այգիներ։ Նախագահի հանձնարարականով այս պահին կատարվում են ուսումնասիրություններ կատարելուց հետո կկազմակերպվեն օգնություն մեր օգտագործողներին, այնպես որ օգտագործողին չենք թողնի իր հոգսերի հետ, իր վնասների հետ, կառավարությունը պատրաստակամ է հնարավորությունների սահմաններում օգնել օգտագործողին, որպեսզի կարողանա նորից վերականգնել իր վնասները կամ շարունակել զբաղվել գյուղատնտեսությամբ։ Առաջիկա օրերին ճշտվելու են վնասի իրական չափերն ու պետությունն օգնության ձեռք է մեկնելու կարկուտից տուժածողի մշակներին։ Այսօր Առավոտյան գյուղնախարարության պատասխանատուներն այս տեղեկությամբ են հանդիպել մտահոգմենատնտեսների հետ։ Ոլորտի պատասխանատունները եղել են վնասված դաշտերում տեղում գնահատել իրավիճակը։ Վնասի չափերը մեծ են, բայց բերքը ինչ-որ չափով փրկելու հնարավորություն դեռ կա։ Այդ ուղղությամբ աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Խրամորթի և Ակնայի խաչմերուկը 3 երեկոյան տեղացած կարկուտի էպիկենտրոնն է։ Ասկերանի շրջվարչակազմի ղեկավարի և գյուղնախարարի հանդիպումը կարկուտի տուժածողի մշակների և ենթաշրջանի գյուղատնտեսների հետ է։ Բնական աղետի հասցրած վնասները զգալի է, սկսած եգիպտացորենի դաշտերից մինչև բանջարաբոստանային կուլտուրաների ցանկատարածություններ ու խաղողի այգիներ։ Խնդողն ու խաղողի այս այգում դեռ թարմ է կարկուտի հետքը։ 3 երեկոյան ժամը 8-ի կողմերը 20 րոպե տեղացած կարկուտը հորդարատ անձրևն ու ուժեղ քամին պատու ասե դարել Խրամորթի օղի մշակներից շատերի համար։ Մոտավորապես 45 հեկտար խաղողի այգի, մի հեկտար տնկարան, 70 հեկտար պտղատու այգի, հետո 20 հեկտարի չափսը գրեշկա, մի 80 հեկտար էլ ծորեն։ Խաղողի բազերի գերակշիռ մասը դեռ կանաչ է, որը սակայն խափուսիկ է, ընդգծում են գյուղատնտեսները, թե իրականում քանի տոկոսով են կարկուտից վնասվել այս այգիները, պարզ կլինի շուրջ 3 օրից։ Բայց այդ 2 օրվա ընթացքում պետք է պատրաստվենք, վեր մշակենք, թողենք վերջստի, վեր հանցով կարենք վերականգնենք։ Այսինքն վերականգնելու հնարավորություն ինչ-որ կա։ Վերականգնելու հնարավորություն կա, պետք է անենք, այն գոնե մնացածը պահպանենք։ Սա արդեն ակնաթաղամասի բանջարաբոստանային կուլտուրաների ցանկատարածություններն ու եգիպտացորենի դաշտերն են, որտեղից Ասկերանի շրջանը ստանում է իր բերքի հիմնական մասը, սակայն տեղացած կարկուտից բերքի տակ գտնվող այս հողատարածքները նույնպես զգալի վնասվեցին։ Այստեղ մեծ վնաս հասցրեց մոտ 200-300 հեկտարի մասով խաղողի այգիներ, բանջարաբոստանային կուլտուրաներ, եգիպտացորեն, գարնանացան մշակաբույսեր եւ այլն։ Ակնաթաղամասում կոնկրետ 70 հեկտար ցանված աշնանացան և գարոնացան սոխից, մոտ 60 հեկտար գտնվում է հենց այս տեղամասում, որի հասցրած վնասը բավականին լուրջ է։ Ինչ վերաբերում է գարոնացան սոխին, ապա գյուղատնտեսների պնդմամբ համապատասխան խնամքի դեպքում հնարավոր է վերակենդանացնել բույսը։ Օգտագործողին պետք է խորհուրդ տանք օգտագործել պղինձ պարունակող թունանյութեր, որովհետև հիմնական նման դեպքերում ամենից լավ արդյունքն ապահովում են զուտ պղինձ պարունակող թունանյութեր։ Իսկ ահա աշնանացան սոխի առումով հողի մշակները տարակուսանքի մեջ են, վնասված բերքը մի քանի օրից հետո իրացման ենթակա չլինի։
կարկուտը լուրջ, բավականին լուրջ վնաս հասցրեց աշնանացան սոխին, անմիջապես նրա գլուխը վնասելով։ Սա հետագա ծախսերի հետ լուրջ խնդիր է, քանի որ նա բոլոր կարկտարված սոխերը միանգամից նեղվելու են, և զաքաշը սա ընդամենը կարող է տևի 7-10 օրվա ընթացքում։ Հիմնականում այսօր հողօգտագործող արդեն լուրջ խնդրի առաջ է կանգնել, թե ում կամ որտեղ պետք է իրացներ իր արտադրանք։ Հուսահատվել, սակայն պետք չէ, պետությունը միշտ էլ հողի մշակի կողքին է, ասում է գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանը, հավելելով. «Այն, ինչը դեռ փրկելու հնարավորություն ունենք, կփրկենք»։ Քաղաքի այգիներում ոչ 100%-ով էր վնասը, կարելի է որոշակի միջոցառումների, ագրոտեխնիկական միջոցառումների արդյունքում մի մասը, բերքի մի մասը վերականգնել, պահպանել։ Իհարկե, ոչ ամբողջությամբ, ոչ 100%-ով, ինչպես տեսակ, վնաս կար և մեծ վնաս կար, բայց որոշ բան կարելի է փրկել։ Եվ պետք է սոխի առումով մենք օպերատիվ կազմակերպենք իրացման աշխատանքները, որպեսզի հողօգտագործողը, ֆերմերը չտուժի։ Իսկ կարկուտի հասցրած վնասի իրական չափերը կճշտվեն առաջկա օրերին, որից հետո կանցնեն համապատասխան միջոցառումներին։ Ուսումնասիրությունների արդյունքում, նայելով, գնահատելով իրավիճակը, գնահատելով մեր հնարավորությունները, կկազմակերպենք աջակցություն։ Աջակցությունների ձևերը տարբեր են լինելու, կախված նրանից, թե օգտագործողը ինչի կարիք ունենա։ Սերմերով, պարտանյութերով, տարբեր տեսակի միջոցներով փորձենք թեթևացնել կամ մեղմել այս վնասները։ Իսկ մինչ այդ գյուղվոլորդի պատասխանատուն հորդորում է չհետաձգել և կարկուտից վնասված այգիներին տալ առաջին բուժօգնությունը՝ հերացնել վնասված ճյուղերը, պարարտացնել ու ջրել։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, Օր։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր աշխատանքային խորհրդակցությունը անցկացրել Մարտակերտում, քննարկվել են շրջանում սոցիալ-տնտեսական ծրագրերի իրականացմանը, ինչպես նաև գյուղատնտեսության, շինարարության, ենթակառուցվածքների և մշակույթի ոլորտներին վերաբերող մի շարք հարցեր։ Երկրի ղեկավարի ուշադրության կենտրոնում նախորդ հանդիպմանը քննարկված հարցերն էին՝ բարձրացված խնդիրների լուծման ժամկետները։ Քաղաքաշինության նախարարության աշխատանքային խմբերն արդեն ուսումնասիրում են Մարտակերտի համար 1 թաղամասի, Մատաղիսի և Թալիշի ներքին ջրացանցի վերակառուցման հնարավորությունները։ Նախագահ Սահակյանի հանձնարարականով մասնագետներն առաջիկայում գնահատելու են շրջկենտրոնի համար 1 դպրոցի շենքային պայմանները, շինարարական աշխատանքներ սկսելու ծրագրով։ Խորհրդակցությանը մասնակցում էին վարչապետ Արայք Հարությունյանը, պաշտոնատար այլ անձինք։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր ստորագրել է հրամանագիր, համաձայն որի վաղաժամկետ դադարեցվել են Արցախի հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Հասմիկ Շինդյանի լիազորություններն իր դիմումի համաձայն, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նույն աղբյուրի համաձայն նախագահ Բակո Սահակյանը երեկ ընդունել է Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի պատվիրակությանը բուհի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանի գլխավորությամբ։ Քննարկվել են Արցախում մանկավարժական կադրերի պատրաստման և հայկական պետական մանկավարժական համալսարանի ու Արցախի պետական համալսարանի փոխգործակցության առնչվող մի շարք հարցեր։ Մեզ համար շատ հաճելի էր լսել Լեռնային Ղարաբաղի հանրապետության նախագահից, որ այն ծրագրերը, որը մենք ուրվագծել էինք ուղիղ 1 տարի առաջ մեր հանդիպման ժամանակ, հիմնականում հաջողությամբ իրականացվել են։ Անհրաժեշտ է ստեղծել Արցախի պետական համալսարանում հոգեբանական կենտրոն, որը ոչ միայն լոկ մանկավարժական խնդիրներ կհետապնդի, այլ նաև շատ օգտակար գործունեություն կծավալի հասարակության համար, հասարակության ամենատարբեր շերտերի համար։ Աբովյանի անվան մանկավարժական համալսարանը այդ ներուժը ունի։ Պատահական չի, որ մեր համալսարանում է գտնվում Հայաստանի Հանրապետության միակ դոկտորական գիտական խորհուրդը, որը շնորհում է աստիճաններ, և կան համապատասխան մասնագիտական ամբյուններ։ Ի դեպ, Արցախի նախագահի հետ խոսակցության ընթացքում խոսվեց և կոնկրետ ուղիներ մշակվեցին հոգեբանական ծառայության իրականացումը նաև զինված ուժերում, որի անհրաժեշտությունը շատ և շատ կարևորում է պարոն Սահակյանը։ Մանկավարժական համալսարանում այս տարվանից իրականացվում է սփյուռքի ուսուցիչների վերապատրաստումը ամառային ամիսներին։ Այստեղ, եթե նաև մաս կազմեն Արցախի ուսուցիչները, կարծում եմ դա բավականաչափ գործնական և օգտակար կլինի նրանց համար։ Աշխատանքները հսկայածավալ են և մենք կաշխատենք այդ ուղղությամբ։
Այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության տարածած հաղորդագրությունը, թե իբր կանխվել է դիվերսիոն ներթափանցման փորձ և գերեվարվել մեկ հայ զին ծառայող հերթական ապատեղեկատվություն է։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ պաշտպանության բանակը նման բնույթի գործողություն չի իրականացրել։ Ավելին, երբ հակառակորդին սանձելու համար իրականացվում են պատժիչ գործողություններ, դրանց հետևանքների ցավոտ լինելն իրենց երկար սպասեցնել չեն տալիս։ Նման բովանդակությամբ հաղորդագրություն տարածելով հակառակորդի զինուժը պարզապես հերթական չակերտավոր հաղթանակն արձանագրել վիրտուալ տիրույթում և փորձել ցանկալին ներկայացնել իրականության փոխարեն։ Ամբողջ օրվա ընթացքում Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այդպես էլ չէր ներկայացնում թվացյալ հայ դիվերսանտին և միայն երկար պրպտումներից հետո ադրբեջանցիները ներկայացրին մի տեսանյութ, որտեղ զինվորական բաճկոնով անձը ներկայանում է որպես Զավեն Հովանեսի Կարապետյան և ասում, որ բնակվում է նոյեմբերյանի շրջանի Դովեղ գյուղում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը արձագանքել է Ադրբեջանի տարածած տեսանյութին, իսկ Դովեղում որպես դիվերսանտ ներկայացվողին չեն ճանաչում։ Արծրուն Հովանեսյանն իր մեկնաբանությունում պարզապես ասել է, որ Հայաստանը քաջածանոթ է հասարակ մարդկանց քաղաքացիական անձանց որպես դիվերսանտ ներկայացնելու ադրբեջանական կողմի մեթոդների։ 25 տարի առաջ հունիսի 21-ին Մարտակերտի շրջանում զոհվեց ֆիզիկոս, ռազմական գործիչ, Արցախյան ազատամարտի նվիրյալ հերոս, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Լեոնիդ Ռուբենյաս Գալդյանը։ Բարձրակարգ գիտնական ու հայրենանվեր մտավորական Արցախյան շարժման տարիներին ազատատենչության բնատուր մղումով դարձել էր նաև ինքնուս ռազմական գործիչ։ Ղարաբաղյան շարժման առաջին օրից Ազգալդյանը մասնակցել է ազգային ազատագրական պայքարին։ Նա հետագայում իր ճակատագիրն ամբողջությամբ և վերջնականապես կապել է Արցախյան ազատամարտի հետ, սկզբում գործելով Գետաշենի և Շահումյանի, այնուհետև Մարտակերտի շրջաններում։ Գոյամարտին Նորթափ հաղորդելու նպատակով 1991 թվականի հունիսին Հովսեփ Հովսեփյանի հետ ստեղծել է ազատագրական բանակ ռազմական կազմակերպությունը, որի գլխավոր հրամանատարը մնաց մինչև իր կյանքի վերջը։ Լեգենդար հերոսի կերպարն օրինակ է հայրենասիրության, հայրենի հողի համար անգամ կյանքը նվիրաբերելու պատրաստակամության։ Նրա թևավոր դարձած «Սա Հայաստանը» և «Վերջ» արտահայտության մեջ ամփոփված է Լեոնիդի ողջ սերն ու նվիրվածությունը Արցախի հանդեպ։ Նրա յուրաքանչյուր միտք այսօր էլ արդիական է հնչում իր կիսատ թողածը շարունակողների, ասել է թե ապրողներիս համար, որպես «Ստապության կոչ»։ Արցախը Եվրոպայի մաս է, Եվրոպական ժողովրդավարական արժեքները յուրացրած պետություն, որի ժողովուրդը վաստակել է սեփական ճակատագիրը տնօրինելու իրավունք։ Հայտարարել է Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Արմեն Աշոտյանը, այսօր ընդունելով Բելգիայի սենատի անդամ Յորիս Պոշետին։ Աշոտյանը նշել է, որ շփման գծում ադրբեջանական զինված ուժերի կողմից պարբերաբար իրականացվող զինադադարի կոպտագույն խախտումներն ամեն կերպ խաթարում են ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման բանակցային գործընթացը և տարածաշրջանում վստահության մթնոլորտը, ինչը հղի է անկանխատեսելի հետևանքներով։ Կանադայի հայդատի հանձնախումբը երկրի կառավարությանը կոչ է արել դատապարտել Ադրբեջանի կողմից ռադաթարի խախտման վերջին դեպքերը և Ալիևի ռեժիմի անհիմն ագրեսիան, հաղորդում է Horizon Weekly-ն։ Արտաքին գործերի նախարար Քրիստիա Ֆրիլենդին հղած նամակում Կանադայի հայդատի հանձնախմբի նախագահ Շահեմ Միրաքյանը նշել է, որ Կանադայի և միջազգային հանրության միջադեպի վերաբերյալ հայտարարությամբ հանդես գալու անկարողությունը ավելի է ուժեղացնում Ալիևի ռեժիմը և տարածաշրջանում հետագա բռնության ու ապակայունացման համար խթան կարող է հանդիսանալ։ Նրա խոսքով ավելի մեծ անհանգստության տեղիք է տալիս փաստը, որ հրադադարի խախտման վերջին դեպքերն արձանագրվել են, երբ Բաքուն հրաժարվել է ԵԱՀԿ մոնիթորինգային առաքելությանը թույլ տալ առաջնագիծ այցելել։ Մոնիթորինգը շատ կարևոր է վստահությունն ու համագործակցությունը ամրապնդելու համար, ինչն Ադրբեջանը մշտապես ձախողում է, նշել է Միրաքյանը։ Ցեղասպանագետների միջազգային ասոցիացիան բացնամակ է գրել Ավստրալիայի ազգային հրարցակողների ցանցի ղեկավար Մայքլ Էբայդին, դատապարտելով կառույցի քաղաքականությունը հայոց ցեղասպանության հարցում։ Այս մասին հայտնում է հայ հեղափոխական դաշնակցության հայդատի Ավստրալիայի հանձնախումբը։ Նամակն իսկական սառացանցող է ազգային հրարցակողների ցանցի խմբագրական քաղաքականության համար, որը խուսափում է որակել հայոց ցեղասպանությունն իրական անունով։ Ցեղասպանության ժխտումը պատմություն չէ, դա գաղափարական հարց է։ Մենք հիասթափված ենք, որ նման հեղինակավոր կազմակերպություն, ինչպիսին է Ավստրալիայի ազգային հրարձակողների ցանցը, ընտրել է այդ ուղին, ասվում է ցեղասպանագետների միջազգային ասոցիացիայի նամակում։ Հարյուրավոր բելգիահայեր հավաքվել են Բրյուսելի շրջաններից մեկում, որպեսզի հարգեն Օսմանյան Թուրքիայում հայերի, հույների և ասորիների ցեղասպանության զոհերի հիշատակը։ Միջոցառումը տեղի ունեցել հուշատախտակի մոտ, որը բացվել է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Հավաքվածները ցավով ընդգծել են, որ Բելգիայի խորհրդարանը դեռևս չի ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Բելգիահայերի ֆեդերացիայի ներկայացուցիչ Լյուկ Աթասը նշել է, որ բոլոր սերունդները պետք է իմանան, թե ինչ է կատարվել ժամանակին իրենց տատիկ-պապիկների հետ։
Բժշկությունը հիրավի բոլոր արվեստներից ամենաազնիվն է, ամենահարգվածը, մարդասիրականը, քանզի նրան է վստահված ամենաթանկագինը՝ մարդու կյանքն ու առողջությունը, ասել է բժշկության հայր Հիպոկրատը։ Իսկ Հիպոկրատի երթում և ճերմակ խալատ արտահայտություններն էլ մեր գիտակցության մեջ բժիշկն է ուրվագծում։ Այսօր նշվում է բուժաշխատողների մասնագիտական տոնը, օրվա կապակցությամբ համակարգի մի շարք աշխատողների առողջապահության նախարարը պարգևատրել է վարչապետի հուշամեդալով ու պատվոգրերով։ Մասնագիտական օրվա կապակցությամբ նախարար Կարինե Աթայանը շնորհավորել է համակարգի բոլոր աշխատողներին և նշել, որ բժշկությունը ամենամարդասիրական մասնագիտությունն է, որը պահանջում է անմնացորդ նվիրում և ամենակարևորը մեծահոգություն։ Տարեցտարի կառուցվում և շահագործման են հանձնվում նոր բուժ հիմնարկներ, որոնք վերազինվում են ժամանակակից բուժ սարքավորումներով։ Փորձառու բուժ աշխատողների շարքերը համալրվում են բժշկական բարձր տեխնոլոգիաներին տիրապետող երիտասարդ մասնագետներով։ Բարեփոխումները, որոնք սկսվել են առողջապահության ոլորտում, շարունակվելու են, ասում է նախարարը։ Այսօր բժշկության առջև ծառացած խնդիրների ուղղությամբ տարվում են աշխատանքներ, բարձրացնելով առողջապահական համակարգի արդյունավետության մակարդակը, ներդնելով ժամանակակից տեխնոլոգիաներ և բուժօգնությունը դարձնելով առավել մատչելի, առաջնահերթ ուշադրություն սևեռելով որակյալ կադրերի վերապատրաստման հարցին։ Վստահ եմ, որ առաջիկայում ևս կշարունակվի համակարգում զարգացման գործընթացը մեր համատեղ ու հետևողական աշխատանքների զուգընթաց։ Մասնագիտական գործունեության հանդեպ ունեցած բարեխիղճ վերաբերմունքի համար բուժաշխատողի օրվա կապակցությամբ մի շարք բուժաշխատողներ այսօր խրախուսվեցին պատվոգրով, ոմանք էլ պարգևատրվեցին Արցախի Հանրապետության վարչապետի հուշամեդալով ու պատվոգրով։ Պարգևատրվողների շարքում է նաև Ստյոպա Սարգսյանը, ով 2002 թվականից աշխատում է Շահումյանի քարվաճարի շրջանային բուժմիավորումում որպես մանկաբուժ, աշխատել է նաև որպես տնորեն։ Ասում է, առաջին անգամ չի գնահատվում իր վաստակը, ինչի համար շնորհակալ է։ Հիվանդանոցի շենքը սնական շրջանում եղել է ընդհանրապես մեկ սենակ, հիվանդանոց չենք ունեցել, մութ լույս տարիներին մոմի լույսի տակ, լամպի լույսի տակ կատարել ենք մեր պարտականությունները, իհարկե մեր հնարավորության սահմաններում, իսկ հիմա, եթե համեմատում ենք այս վերջին 15 տարվա ընթացքում, բավականին շատ առաջ ընթաց կա և շրջանի բնակչության ցեսամակարտակում, և սոցիալ-տնտեսական բնակավարում, և առողջապահության բնակավարում։ Բժշկության բնագավառում մասնագիտական կարողությունների դրսևորման ու ձեռք բերած հաջողությունների համար վարչապետի հուշամեդալի արժանացավ ատամնաբուժ Բորիս Թորոսյանը, ով 48 տարվա անխոնջ աշխատանքից հետո 2008 թվականին անցել է վաստակած հանգստի։ Հիմնականում աշխատել եմ քիրուրգիական կաբինետում ու օրապատահել 40-50 մինչև ատամ հայրացրել եմ, շերնել եմ աշխատել, որովհետև սա Ստեփանակերտ ցամո երաժանաչում էինք, մի ընտանիքի նման էր քաղաքը։ Գալիս էինք, շատ ապատահել, որ քշերները չեն թողել քնել։ Դե անշահախնդիր աշխատել եմ, ես էլ իմ գործը սիրել եմ, արդեն համել բավականություն եմ ստացել, որ իմ ժողովրդին կարողանում եմ ծառայել։ Դուելով առիթից ես ինքս էլ ուզում եմ մեր հանրապետության բոլոր բուժաշխատողներին շնորհավորել, ցանկանալ իրենց խաղաղ և հանգիստ աշխատանք, որտեղ մեր աշխատանքն էլ նման է ինչ-որ մի տեղ պատերազմական գործողությունների, որտեղ գործ ունենք մենք ճանտի և մահվան, ինչպես բանակում։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր։ Դանիայում տեղի ունեցել համաշխարհային մշակույթում ամենասարսափելի Green Dadrap փառատոնը։ Այդ ամենամյա տոնի ընթացքում Ֆարերյան կղզիներից գետորսները հարյուրավոր սև դելֆիններ են սպանում, առափնյա ջրերն արինոցովի վերացելով։ Յուրաքանչյուր տարի սև դելֆինները, գրինդաները գաղթի ընթացքում լողում են դեպի Ֆարերյան կղզիների ափեր, և յուրաքանչյուր տարի մոտոնավակներով նրանց են դիմավորում գետորսները։ Հարյուրավոր կենդանիների դաժանորեն սպանում են։ Ժամանակին դելֆինների սպանդը կենսական նշանակություն ուներ։ Ֆարերյան կղզիներում կլիման խիստը և միայն գրինդաների միսն էր օգնում աբորիգեններին գոյատևել ձմռանը։ Սակայն դելֆինների որսը շարունակվում է, չնայած այսօր արդեն սնունդ հայթայթելու այլ միջոցներ կան։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, ժամանակ սպասվում են անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 3-8 ամպրոպի ժամանակ 20-25 մետր ուժգնությամբ հարավարև մտյանքամի, օդի ջերմաստիճանը գիշերը 13-17, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։